Բարև ձեզ, դուք դիտում եք իրավունքի ուժը հաղորդաշարի հերթական հաղորդումը և մեր այսօրվա հյուրն է իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Գաբրիել Բալայանը։ Բարև ձեզ, պարոն Բալայան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Դուք որպես Ստեղծուն Հայաստանից առաջին իրավաբան ամերիկյան Fulbright ծրագրի շրջանակներում մոտ 1 տարի շարունակ ուսումնասիրություններ եք կատարել ամենակոնգրես իրավաբանական գրադարանում, Վաշինգտոնի իրավաբանական քոլեջում, և ձեր ուսումնասիրության առարկան հենց եղել է վերահսկիչ մարմինների գործունեության ուսումնասիրումը, տիրապետում եք հա տարբեր երկրներ, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների փորձին, և խնդրեի ուղղակի մի քանի խոսքով մեզ ներկայացնեք, որն է լավագույն միջազգային փորձը վերահսկիչ մարմինների գործունեության։ Ցանկանում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել ինձ հրավիրելու համար։ Շատ հետաքրքիր ու բարդ հարց եք տալիս, որովհետև միջազգային լավագույն փորձ ասելով բացարձակ այդպիսի լավագույն փորձ գոյություն չունի, քանի որ յուրաքանչյուր պետական կառավարման մոդելից կախված վերահսկիչ մարմինների գործունեությունը տարբերվում է։ Միացյալ Նահանգներում կապված նրա կառավարության մեծության և դաշնային կառավարման ձևից, ուրեմն այնտեղ գոյություն ունի երկու համաժամանակյա գործունեություն իրականացնող վերահսկիչ մարմիններ, հիմնական դաշնային մարմիններ, որոնցից մեկը մեր վերահսկիչ պալատի օրինակով 1921 թվականից գործունեություն իրականացնող կառավարության հաշվետվողականության գրասենյակն է, որը ի դեպ ասեմ 1921 թվականին, երբ որ ստեղծվել է, առաջին անգամ հենց այդ նույն իրավական ակտով, այդ նույն օրենքով նախագահը արդեն միանձնյա չի կառավարել, սահմանել և հաստատել բյուջեն, պետական բյուջեն, այլ պարտադրված է եղել ներկայացնել այն կոնգրեսի քննարկման և հաստատմանը, և այդ վերահսկիչ պալատը ստեղծվել է հենց որպեսի օգնի կոնգրեսին հսկողություն իրականացնելու գործադիր իշխանության կողմից բյուջեի կատարման վերաբերյալ, և գլխավոր վերահսկիչների ինստիտուտը կա, որը սկզբից եղել են ընդամենը 12 գլխավոր վերահսկիչներ մի քանի դաշնային ուրեմն նախարարություններում, բայց հիմա նրանք 78-ն են, որոնք գործում են գրեթե բոլոր դաշնային կառավարման մարմիններում։ Միացյալ Նահանգների կառավարության հաշվետվողականության գրասենյակում ևս գոյություն ունի գլխավոր վերահսկիչի պաշտոնը։ Ասեմ, որ այնտեղ վերահսկիչ պալատի նախագահ նշանակվում է սենատի կողմից նախագահի ներկայացմամբ 15 տարի ժամկետով, այսինքն տեսականորեն կարող է աշխատել 4 նախագահների հետ, իսկ գլխավոր վերահսկողների համար ընդհանրապես նշանակումից հետո ժամկետային սահմանափակում չկա, թե ինչքան ժամանակ են նրանք պաշտոնավարում։ Նախագահ Ռեյգանը իհարկե դա դիտարկում էր որպես հավասարազոր պաշտոն, ուրեմն պետական քարտուղարի հավասարազոր պաշտոն, և իր նախագահությունը ստանձնելուց անմիջապես հետո աշխատանքից ազատեց ինչպես կառավարության անդամներին, այնպես էլ այդ գլխավոր վերահսկիչներին, բայց դա առաջին ու վերջին անգամն էր, հետո կոնգրեսը փորձեց որոշակյալն սահմանափակել օրենքով այդ նախագահի ադլիազորությունը, համարելով, որ նրանք զբաղվում են բացառապես մասնագիտական գործունեությամբ և դա քաղաքական պաշտոններ չեն։ Իսկ ինչպես կգնահատեք Հայաստանում վերահսկիչ մարմինների գործունեության արդյունավետությունը։ Վերահսկիչ մարմիններ ասելով, ես նշեմ, որ Միացյալ Նահանգներում երկու մարմիններն էլ դիտարկվում են կամ հանդիսանում են փաստացի և իրավաբանորեն արտաքին վերահսկողության ուրեմն մարմիններ։ Հայաստանում 2011 թվականից ուժի մեջ մտավ ներքին աուդիտի մասին օրենքը, որը բոլոր պետական կառավարման մարմիններում սահմանեց ներքին աուդիտորների ինստիտուտը։ Ես չեմ գտնում, որ այդ ստորաբաժանումները այսօր կատարում են այն դերը, որի համար կոչված են, որովհետև պատկերացրեք, եթե պետական մարմնի ղեկավարը ինքն է նշանակում ներքին աուդիտի ստորաբաժանման և ղեկավարն և աշխատակիցներին, և փաստացի այդ ստորաբաժանումները կոչված են վերհանելու, ինչու չէ նաև անգամ նախարարի կողմից թույլ տված բաց թողումները, որովհետև մեր օրենքներով և ենթաունեց ձրական ակտերով նախարարն ինքն է պատասխանատու ամբողջ համակարգի գործնեության արդյունավետության և բաց թողումների համար, ապա ինչպես կարող է մի պաշտոնյա
վերհանել եւ ի ցույց դնել իրեն նշանակող անձի կողմից թույլ տված բաց թողումները, այստեղ իհարկե կարող են անդիմախոսները մերժել նաև քաղաքացիական հսկողության ինստիտուտը, որ քաղաքացիական հսկողություն գոյություն ունի, եւ ես չեմ տեսել նրանց գործնական թափանցիկություն, ներքին աուդիտի ստորաբաժանումների գործնական թափանցիկություն։ Այդ առումով ես բավարար չէի գնահատի, ոչ ես չէի գնահատի անբավարար, բայց միայն ժամանակ բավարար չէի գնահատի նրանց գործնականությունը, ինչ վերաբերում է վերահսկիչ պալատի գործնականությանը, ապա անկասկած պետք է նշեմ, որ սահմանության փոփոխությունից հետո, երբ որ ընդունվեց նոր օրենքը վերահսկիչ պալատի մասին, մի քանի անգամ բարձացավ նրանց գործնական արդյունավետությունը, համենայն դեպս հասարակությանը հայտնի դարձան այնպիսի փաստեր, որոնք մինչ այդ ուրեմն կամ կոչվում էին կամ ուղղակի հայտ չէին գալիս։ Վերահսկիչ պալատը չեմ ուզում դիտարկել որպես պաճիճ գործիք, ընդհանրապես մեզ մոտ ստուգում վերահսկողություն ասածը միշտ ասոցացվում է որոշակի առումով պաճիճ գործողության հետ, այնինչ իր ինստիտուցիոնալ նպատակը, նշանակությունը ուղղելու թույլ տրված սխալները եւ կանխարգելելու հաջորդի հնարավոր տեղի ունեցող, ասենք, այդ սխալները։ Բոնբալ, իսկ այս պարագայում ի՞նչ ինստիտուցիոնալ փոփոխություններ են պետք Հայաստանում այդ ինստիտուտը ավելի կատարելագործելու, ավելի արդյունավետ դրագործունեությունը դարձնելու համար։ Իմ կարծիքով մենք պետք է դիտարկենք նույն ներքին, նորից պետք է խոսեմ ներքին աուդիտի այդ ստորաբաժանումների վերաբերյալ։ Իմ կարծիքով այդ ներքին աուդիտ տերների գործնեությունը պետք է դնել համապատասխան մարմնի ներքին կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարների վրա եւ նույն այդ հաստիքակազմով ստեղծել որոշակի առումով անկախ մարմիններ, որոնք իրենց գործնեությունը կծավալեն, ուրեմն նախարարության ներսում, հաշվետու կլինեն ինչպես ուրեմն մարմնի ղեկավարին, այնպես էլ խորհրդարանին, կառավարությանը, ասենք գործադիր իշխանությանը եւ նախագահին, բայց պետական այդ մարմնի ղեկավարները իրացու չեն լինի միջամտել այդ մարմինների գործնեությանը եւ նրանք ինքնուրույն կլինեն որոշելու, թե որ գործարքը ստուգեն եւ ինչ ծրագրեր իրականացումը ստուգեն եւ համապատասխանություն այդ ծրագրերի նպատակներին։ Այսինքն դիտարկել, որպես ինստիտուցիոնալ փոփոխություն կատարվի ավելի շատ դեպի արտաքին հսկողություն եւ շերտը չդրվի ներքին հսկողության մեխանիզմներ ուժեղացնելու վրա։ Դրանք յուրաքանչյուր պաշտոնյայի պարտականությունն են օրենքի ուժով արդեն։ Շնորհակալություն։ Իսկ ինչ վերաբերմունք ունեք վերահսկիչ մարմինների ղեկավարի, նրա տեղակալների գույքի ունեցվածքի հայտարարագրման ինստիտուտի նկատմամբ, նախ, ասենք, ձեր կարծիքով ինչպիսին վերաբերմունք պետք է ցուցաբերեն, ասենք, խորհրդարանը կամ հա համապատասխան իրավապահ մարմինները, եթե օրինակ ասենք, հա վերահսկիչ պալատի ղեկավարը հայտնում է հա հրապարակայնորեն, որ իր կողմից կառուցված թանկարժեք տունը հա կառուցվել է իր կերոջ բարերար անկերոջ կողմից տրամադրված միջոցներով, այլ օնակ Ամերիկայի միացյալ նահանգներում խորհրդարան պատկան մարմինները ընդհանրապես ինչ արձագանք կցուցաբերեին։ Ինձ թվում է ամբողջ աշխարհը տեսավ, որ Վիրջինիա նահանգի նահանգապետը փաստորեն ատենականների կողմից ճանաչվեց մեղավոր, և նա ամենահավանական թեկնածուներից էր նախագահական 2016 թվականի նախագահական ընտրությունների համար, որը պետք է առաջադրվեր հանրապետական կուսակցության կողմից, և նա իր կնոջ հետ միասին մեղավոր ճանաչվեց, որովհետև մի քանի նվերներ էր ընդունել, և հիմա փորձում են պարզել, թե արդյոք դրանց դիմաց ինքը ինչ-որ մի բան տվել է, այսինքն որոշակի իր պաշտոնական դիրքը չարաշահել է, թե չէ, պատասխանը այսպեսին կներ միանշանակ, դա շատ խիստ է դրված, ես ասեմ նույն Department of Homeland Security, ազգային անվտանգության մարմինների այդ գլխավոր վերահսկիչը, որը 2 տարի պաշտոնակատար էր հանդիսանում, սենատը այդպես էլ չհաստատեց նրա թեկնածությունը, ավելին նրան պարտադրեցին հրաժարականի դիմում գրել, քանի որ որոշակի կոնգրեսական հանձնաժողովը քթավ, կոնգրեսի հանձնաժողովը, որ նա իր ազգականներին տեղավորել է իր գերատեսչությունում աշխատանքի եւ նրա կարիերայի վրա էլ խաչ քաշվեց։ Հետ կանք Հայաստանին վերահսկիչ պալատի վերաբերյալ, ինչ եմ կարծես, ես առաջին հերթին դա չէի դիտարկի բացառապես իրավական հարթության մեջ, ես դա դիտարկեր բարոյական, մշակույթային, ինչու՞ չէ, որովհետև դա մենթալիտետի խնդիր է, եւ հետո նոր իրավական հարթության մեջ, միգուցե համադրելով այդ ամենը, նախ այստեղ եկեք բարձենք, թե ինչ է նշանակում բարերար
Հա, բարերարը այն չէ, որ իր ընկերոջը օգնում է տուն կառուցելու, դա անձնական իմ կարծիքով, ես չգիտեմ, թե բարերարի բացատրությունը հայերենի բացատրական բարերարանում ինչ է, բայց համեմատ դեպս բարերար իմ կարծիքով այն մարդը պետք է կոչվի, որը հասարակությանն է, ինչ որ իր ունեցածից կիսվում հասարակությանը, դես ոչ թե կոնկրետ ֆիզանձի հետ։ Այո, իհարկե, միգուցե այդ մարդը, որը նաև օգնել է, հա, հայտարարել է, որ օգնել է տուն կառուցելու համար վերահսկիչ պարտություն, միգուցե նա հասարակությանն էլ է որոշակի օգուտներ մատուցում, ֆինանսավորում է ուղղակի նաև մանկատներին, որոշակի սոցիալական ծրագրերին, պետության ներկրում, ես դրա մասին չգիտեմ, բայց բոլոր դեպքերում ես պետք է ընդունել, որ սահմանափակված չէ պետական պաշտոնյա իրավունքը լավ ապրելու։ Գիտեք, Մաո Ձեդունից հետո Չինաստանի զարգացումը սկսվեց այն պահից, երբ որ Մաո Ձեդունի իրավահաջորդը հայտարարեց, որ հարուստ լինելը դա պատիվ է, դա ամոթ չի։ Ցանկացած երկրում գոյություն ունի մեր մոտ այդ մրցակցությունը պետական սեկտորի եւ մասնավորի միջեւ։ Եթե մարդ ուզում է ավելի լավ ապրել, նա գնում է մասնավոր սեկտորի աշխատում, բայց պետական աշխատողը ստանում է որոշակի սոցիալական երաշխիքներ, դրա դիմաց զիջելով իր ուրեմն ճոխ ապրելու, այսպես ասած, իրավունքը։ Ես դրա համար սա դիտարկեի որպես ավելի շատ մշակութային խնդիր, եւ իհարկե նույն մեր հանրային ծառայության մասին օրենքը, ստեղ օրենքի ուժով ստեղծվել է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը, եւ սա միանշանակ պետք է դառնա նրանց քննարկման առարկան իմ կարծիքով։ Խորհրդարանը իհարկե որպես մշտադիտարկում իրականացնող մարմին, հա, պետական մյուս մարմինների նկատմամբ իմ խորին համոզմամբ պետք է որոշակի առումով անդրադառնար նաեւ այդ հարցին, բայց դա տեղի չունեցավ։ Շնորհակալություն, պարոն Վալյան, հետաքրքիր մեկնաբանությունների համար, հաջողություն ենք մաղթում ձեր հետագա գործունեությանը։ Շնորհակալություն։ Դուք դիտում եք իրավունքի ուժի հաղորդաշարի հերթական հաղորդումը, եւ հիշեցնեմ, որ մեր այսօրվա հյուրն էր իրավաբանական գիտությունների տեկնացու դոցենտ Գաբրիել Բալայանը։ Շնորհակալ եք հետևել մեր հետագա հաղորդումներին։